Բարև ձեզ, եկեք լուծենք այս խնդիրը միասին, ինչպես միշտ առաջարկում եմ ինքնուրույն փորձեք, Okay, հիմա եկեք միասին անել, ուրեմն մեզ պետք է ստեղծել մի հատ function, կոչվում է pow, որը կընդունի երկու թիվ, և կբազմապատկի առաջին թիվը ինքն իր հետ, երկրորդ թվի քանակով, այսինքն եթե լինի 5-3, նշանակում է 5 անգամ 5 անգամ 5, 3 անգամ, 3-2 դեպքում, 3 անգամ 3, և այն, Okay, ինչպես դա կարելի անել, ուրեմն եկեք նախ եւ առաջ դնենք մեր տեստային կոդը, alert pow, okay, իսկ հիմա եկեք ստեղծենք մեր function-ը, pow, որը ուրեմն ընդունում է երկու թիվ, num1 եւ num2, հիմա պետք է ուրեմն այս num1-ը բազմապատկենք ինքն իր հետ այս քանակով, չէ՞։ Ուրեմն, եկեք սենց անենք, let result թող լինի num1, հիմա ստեղծենք ցիկլ, ասենք քանի դեռ, num2-ը ավելի մեծ է քան 1, եկեք result-ին անգամ հավասար անենք, որը նույն է ինչպես որ հավասար է result անգամ num1, Այս սա էլի եմ ասում, սա նույնն է, ինչպես որ մենք անեինք result անգամ հավասար num1, և return անենք result. Okay, ինչ է ստեղ ստացվում, եկեք ուրեմն 3-ի տարբերակը անցնենք, 3-2 տարբերակը, ուրեմն ստեղ պատկերացնենք մենք ունենք num1-ը կլինի 3, num2-ը կլինի 2, չէ, եթե այս տարբերակում. Ուրեմն ինչ է ստացվում, որ result-ի մեջ մենք դնում ենք num1, նենց որ result-ը դառնում է 3, հետո num2-ը ավելի մեծ է, քան 1, այո, որտև նա 2-ս է, չէ, նենց որ, հա, հետո ստեղ ինչ ենք անում, բազմապատկում ենք result-ը, որը 3 է, անգամ num1, որը 3 է, result-ը դառնում է այդ ժամանակ 3 անգամ 3, 9, Ստեղ ուրեմն, պետք է կնեք, լուպի մեջ ուրեմն num2-ը մինուս-մինուս անենք, համ մի հատ կչացնենք, ու 2-ը կդառնա 1, հետո 1 ավելի մեծ է, քան 1, ոչ, դուրս ենք գալիս և վերադարձնում ենք 9-ը, որը այո, 3 անգամ 3, իսկ եկեք ավելի մի քիչ լուրջ տարբերակ, ասենք 5-ը 4 աստիճանի, 5-ը 4 անգամ ինքն իրեն, ես հիմա ինչ կլինի, դե որ 5-ը կգա կմտնի num1-ի մեջ, 4-ը կգնակը մտնի num2 մեջ, հետո result-ի մեջ կդնենք num1, հետեղավ 5, և ստեղ կստուգենք, ուրեմն 4-ը ավելի մեծ է, քան 1, այո, այսինքն ինչ է ստացում, 5 անգամ 5, եղավ 25, չէ, այսինքն ստեղ հիմա լինում է 20, սա դառնում է 25, num2-ը մինուս-մինուս, այսինքն 4-ը դառնում է 3, Այս ենք ստեղ, ասում ենք, այո, 3 հավնի մեծ է քան 1, նորից ուրեմ 25 անգամ 5, ստանում ենք մի հատ ուրիշ թիվ, հետո էլի, հետո երբ որ արդեն դառնում է 1, վերադարձնում ենք այդ պատասխանը, եկեք ուրեմն աշխատացնենք, 625, okay, աշխատում է, այսինքն կամ 2, 2 անգամ 2, անգամ 2, անգամ 2, խնդրեմ, 16, okay, շատ պարզ աշխատում է, հիմա, Սա կաշխատի, սա մի վարյանտ է, իհարկե մենք ունենք այսպիսի ֆունկցիա արդեն ստեղծված math object-ի վրա, այսինքն մենք նույնը կարող ենք անենք math.pow և էլի ինքը մեզ կտա 16, okay, նույն բանն է ստացվում, նաև ասեմ, որ սա իրականում շատ հաճախ չեն օգտագործում, բայց արժի իմանալ դրա մասին, որ կա մաթեմատիկական օպերատոր, որը այս գործողությունը կանի, դա այսպեսի վիճակի է, այսինքն այս նույնը կարելի անել 2, եկեք սենց անեմ, ուրեմն սա նույնն է, ինչպես որ եթե մենք անենք ուրեմն 2 աստղ 4, Okay, 2 աստղ 4 նույնն է ինչպես որ math.pow 2 եւ 4, դա ուղղակի ոնց որ կարճ սինտակտիկա է, հա, այսինքն եթե հիմա սրա արդյունքը alert անեմ, կստանամ 16, էլի, սա ուղղակի այս 2-ը պատասխանն են, թե ինչպես կարելի է ուղղակի ծրագրավորման մեջ դա անել, բայց իհարկե խնդիրը մեր նա էր, որ մենք ինքնուրույն ստեղծեինք pow ֆունկցիան, և ահա խնդրեմ սա մի տարբերակ է, թե ինչպես նրան կարելի է ստեղծել,
ապագայում ուրեմն երբ որ մենք recursion-ի մասին սովորենք, սա նաև կարելի է recursive ցիկլով անել։ Այսինքն լուծումը այսպես է. Թե դու recursive-ով եք անում, թե for loop-ով, թե while loop-ով, վերջում ամբողջ նպատակը նա է, որ մեզ պետք է ուրեմն պատտվել եւ անընդհատ ուրեմն նամ 1-ին բազմապատկել ինքն իր հետ նամ 2 քանակի։ Այդքան բան։ Հույսով եմ սա բարձր, շուտով կհանդիպենք։ Առաջադրանք։